Գազանը սիրաշահիլ որքանով կարելի է։ Խնդիր մըն է այս, լուրջ խնդիր մը, գազանը սիրաշահիլ քաղցր խօսքերով որքան կարելի է։ Երբ որ ձեր խօսակիցները ռազմատենչ ելոյթներով, սպառնալիքի լեզուով կը խօսին, կը դիմեն ձեզ, որքան կարելի է տրամաբանական խօսքերով, համաշխարհային ընդունուած մարդասիրական մերձեցումներով խնդիր լուծել։ Եթե այդ եղանակը փորձենք եւ դիմացինները տակաւին շարունակեն սպառնալիքի լեզուով խօսիլ, այս անգամ վիրաւորուածը մեզ, հայերուս, ամբողջական արժանապատվութիւնը չըլլար միթէ։ Այս մտահոգութիւնները կ'անցնի միտքէս, որովհետեւ որքան ալ Հայաստանի Հանրապետութիւնները քաղաքակրթութեան ներած սահմաններուն մէջ մերժեն Զանգեզուրի միջանցքը, տակաւին չարագործութեան դաշինքը յամառ պնդում ունի այդ միջանցքի վրայ։ Եւ այդ միջանցքը չեն թաքցներ, որ իրենց սրբազան երազանքին, Թուրանին ճամբան է, ճանապարհն է։ Այս պահուն հայերս ունինք չարիքի դաշինք մը մեր դիմաց։ Այդ դաշինքը բազմազգի բնոյթ ունի, բազմաշերտ բնոյթ ունի, եւ այդ բոլորին դէմ դուք էք մեր ձայնը, դուք էք մեր արտայայտիչ կամքը։ Հետեւաբար ձեզմէ սպասածը սպառնալիքի լեզուով խօսողին դէմ պատշաճութիւնը երբեմն մէկ կողմ դնել է։ Ինձ որ էս բանի հայության, էս բանը մեր բոլորիս, վայ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա, թող գնան գա, անիկ, վատ ա դա։ Վատ ա դա, մենք ենք առաջարկում, մենք ենք էս նախագծով, ասում ենք, իրանց էլ ենք ասում։ Ասում ենք, ինչ եք ուզում։ Ասում են, ուզում ենք գնանք բան, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, ասում ենք, գնացեք։ Ինչու՞մն ա պրոբլեմը։